Բարի օր, եթերում քաղաքականացներն են, ու այսօր մենք հյուրընկալվել ենք ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանին։ Բարև ձեզ, Տիկին Գալստյան։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Կիրակի առավոտյան։ Գիտեք, այնքան լուսավոր ներկուժեցիք ինձ, բնականաբար լավ դրական իմաստով, եւ այսպես լույսեր, պայծառ տրամադրություն։ Տիկին Գալստյան, հանգստյան օրերը ո՞նց են սկսվում, ո՞նց են, ինչպես են անցնում։ Բոլոր օրերը երևի սկսվում է սուրճով, սկսում է սուրճով, եւ նույնիսկ երբ որ այսպես ամբողջապես դեռ չեմ արթնացել, առաջին բանը որ մտքիս մեջ գալիս է, արագ սուրճ պետք է խմեմ եւ շտապեմ, կամ աշխատանքի նկատի ունեմ ազգային ժողով, կամ դասի, կամ գերագույն մարմին, բայց անպայման դասում հասցնել սուրճ խմել, բայց մինչ այդ, մինչև սուրճը երևի մտքիս մեջ դասավորում եմ օրվա անցուդարձը, որը որից հետո ինչպես անել, որ հասցնել ամեն ինչ, հասցնում եք եւ փորձում եմ, թեև ապրելու ժամանակ չի մնում, բայց դուք կենտրոնում եք ապրում, շատ հարմար մի վայրում, այսինքն հասանելիության ապրում։ Այդ իմաստով այո, մանկությունից ես ծնվել եմ Մաշտոց Պողոտայի վրա, միշտ մայրս ասում է, դու ամենագլխավոր ծննդատանն ես ծնվել, մի խոսքով եւ Չարենցի դպրոցում եմ սովորել, կյանքս կենտրոնում է անցել, այս իմաստով շատ հարմարավետ է եւ ամենակարևորը մշակութային հաստատություններին է շատ մոտիկ, բոլոր թատրոնները, ազգային օպերան, ցուցահանդեսները եւ այլն, այդ իմաստով էլ է շատ շահեկան։ Եվ աշխատանքին։ Եվ աշխատանքին։ Ոտքով տեղաշարժվելու կարևորը։ Եթե ես երբեմն օգտվում եմ նաեւ մետրոյից, շատ հարմար է այդտեղ մետրոյի հրապարակի գայարանից մինչեւ Սիրահարների այգի, մանավանդ վերադարձա։ Այսպես լարված օրից հետո Սիրահարների այգով մոտենում եմ մետրոյի գայարանին, այնպես որ հարմար է։ Իսկ մեքենա վարում եք։ Այո, վարում եմ, բայց չունեմ այս պահին։ Այսինքն ծառայողական մեքենա ունեք։ Ոչ, ծառայողական չունեմ, վարում եմ։ Տիկին Գալստյան, ես տեսնում եմ դուք թեյի պարագաներ եք պատրաստել, միասին թե ենք խմելու։ Իհարկե թե ենք խմելու, ես գիտեի, որ դուք պիտի գաք եւ մենք գոնե մեկ ժամ պիտի անցկացնենք։ Անկեղծ ասեմ, ես սովորական բաներ չեմ սիրում։ Ուհ։ Եվ մի քիչ էլ այսպես գաստրոնոմիական նկարտումներ ունեմ, մի քիչ էլ դիզայներական։ Այստեղ ավելի վաղ ասեմ ստեղծագործական նկարտումներ եւ այդ պես վերաբերում եմ սեղանին պետք է լինի։ Այո, այդպես վերաբերում եմ խոհանոցից մինչեւ քաղաքականությանն էլ եմ արվեստով վերաբերվում։ Եթե այնտեղ որտեղ չկա ստեղծագործական միտք, անհատականությունը չես դնում, հնարավոր չէ։ Այդպես պիտի նաեւ լինել խոհանոցում, կյանքում, մարդկանց հետ հարաբերություններում։ Ինձ համար շատ կարևոր է։ Լավ, ուզեք դες ասեմ ինչ թե ենք խմելու։ Ասեք։ Ես առհասարակ սիրում եմ թե եւ սիրում եմ թեյի տարբեր տեսակներ։ Առհասարակ աշխարհի խոհանոցն եմ սիրում։ Եվ սիրում եմ ամեն ինչ փորձել։ Մենք խմենք մեր ամառանոցի սև հաղարջով, թարմանանուխով եւ կարկադեյով թեյ։ Կարծում եմ, խառնուրդը շատ համակ պետք է լինի։ Վստահ եմ, համակ։ Հիմա մեզ մեր օպերատորները եւ ռեժիսորները նայում են։ Մենք խմենք, բայց մենք վերջում հյուրասիրել ենք, չէ՞։ Լավ, լավ։ Շատ լավ։ Ջուրը միացնենք։ Միջած սկսենք, միջած սկսենք ջրի։ Հաճախ եք այսպես ստեղծագործում, հյուրեր ունենում եք։ Լավ, շատ համես մի բան ասեմ, ես ստեղծագործություն չի վերաբերի, որպես ստեղծագործություն, բայց ես սիրում եմ հյուրընկալել, ես շատ եմ սիրում պատրաստել, ես երբեմն այսպես լավ ասեմ, անկեղծանամ ասեմ, քան որ քաղաքականությունից դուրս է, երբ այսպես գլուխըm գովում, թե ինչ համար եմ պատրաստում այս կամ այն ճաշատեսակը, ընկերներից հյուրասիրում եմ։ Հա, մենք միջարից այսօր ճաշակենք իմ պատրաստած խնձորով շտրուդելը, բայց հայկական երանգներով։ Դուք մեզ համար եք պատրաստում։ Այո, հիանալի է։ Անկեղծանամ եւ ասեմ, եթե դուք պատկերացնեք, որ ես գիշերը կարծեմ 11-ին եմ վերադարձել մեր գերագույն ժողովից, եւ ես գիտեի, որ հյուրեր ունեմ, եւ ես ընդհանրապես հյուրերին կարծում եմ հյուրերին հարգելու լավագույն տարբերակը սեփական պատրաստությամբ հյուրասիրությունը եւ սեփական տանիքի տա։ Համաձայնեք ինձ հետ։ Իհարկե, ես ուզում էի հարցնել վերջին անգամ ու՞մ համար եք պատրաստել, ու ի՞նչ բարձվեց փաստորեն մեզ համար
խնձորով շտրուդել եք պատրաստել։ Այո։ Այսինքն դուք համտեսեք, դուք ասեք, ստացվել էր թե ոչ։ Ես վստահ եմ, որ շատ համեղ է լինելու։ Պետք է ասեմ, այսինքն այդ հարիչի նկատմամբ վախը անցել է մանկությունից մնացած։ Ու որտեղից է եղել։ Ճիշտ, հաստատ, այո, մանկությանս անցել է վաղուց։ Ինչպես ստացվեց, որ հարիչից սկսեցիք վախենալ։ Միգուցե 3-րդ, 4-րդ կամ 5-րդ դասարանը լավ չեմ հիշում, խոհանոցում հարիչով ինչ-որ բան էի պատրաստում, մազերս այսպես թափված, եղբայրս ինձանից ասաց՝ ջուր կբերես, եւ իդ մեր ամենա մեր այսպես հակադրության կարևոր թեմաներից մեկը, որ ինքը չպիտի աշխատասնի, միշտ իրեն ասում էի՝ գնա ինքդ վերցրու։ Ձեզանից փոքր ենա։ Այո, փոքր, բայց նույնիսկ եթե մեծ լիներ, թող ինքը վերցներ բերեր, ասենք թե այդ պարագայում եկի լասացի, գնա ինքդ էլ վերցրու, եւ այդ պահին հարիչը մազերս փոքեց։ Բայց ոչինչ, մի մանկության տարիների մի հրաշալի հիշողություն մնաց, բայց երկար ժամանակ խուսափում էի հարիչով ինչ-որ բաներ պատրաստելուց։ Հիմա արդեն պատրաստում եք։ Իհարկե, մեծ համ սիրուն պատմություն մնաց։ Իհարկե։ Ես միջարդ եղբորս հետ հարազատությունից անդին մեկնել ընկերներ ենք։ Հիմա էլ։ Բայց իհարկե, եղբայրս ինձանից ընդամենը 1 տարի է փոքր, բայց ես եղբորս հետ ես շատ եմ կարևորում, երբ որ հարազատների մեջ հարաբերությունները հարազատություն եւ նաեւ ընկերություն։ Այո։ Ես տեսնում դուք նաեւ շատ գեղեցիկ սկուտեղ ունեք ասեղնագործատիկին Գալստյան, սա ում ձեռքի աշխատանքն է։ Սա Մարաշցի մի տիկ ես ճիշտ կանեմ, որ այն բացահայտեմ։ Սա Մարաշի աշխատանք է, եթե տեսնում եք, Խաչքարը ինքը կոչվում։ Ես շատ եմ սիրում հայկական ձեռարվեստը։ Առհասարակ այն ամենը, ինչ ձեռքի աշխատանքի, մեր վարպետների աշխատանքի հետ է կապված, իմ տանը հավանաբար կնկատեք, որ ես մեր ազգային խեցեգործությունը ունեմ։ Մեր հայրենի գեղանկարիչներից աշխատանքն է։ Այո, ձեր տան պատերին շատ էին նկարները։ Ես առհասարակ հարգում եմ այն ամենը, ինչ ներ մեջ արվեստ ունի։ Եվ նույնիսկ խոհանոցին արվեստով եմ վերաբերում, բնականաբար սա ինձ համար արվեստ էր, խեցեգործությունը նույնպես իր կատարելության մեջ կարող է արվեստ լինել, եւ մեր կենցաղում արվեստի, ազգային արվեստի ներկայությունը ինքը մշակույթ է։ Եվ ես չեմ կարող չնկատել փոքրիկ վառարանը, որը դրված է այնտեղ, Գյումրիից է, այո։ Այս ամառ, ճիշտ ասած, ես 5 Գյումրի վերականգնման տարիներին Երևանում չէի, Հայաստանում չէի, եւ այսպես փոքրիկ երազանք ունեի մի 4-5 օրով լինել Գյումրիում եւ վայելել 5 Գյումրի մտնոլորտը եւ այդ ամբողջ ջերմությունը։ Եվ 4-որ եղա ամռան վերջին Գյումրիում, եւ Գյումրի վարպետաց քաղաք Գյումրիում աչքս չէ կարող վրիպել այս վառարանին, որը ամբողջովին մեջը թե գյումրեցի հումորը կա, որովհետեւ ինքը գործող է գրեթե։ Տեսեք, կարող եմ օգտագործել եք երբևէ։ Իհարկե ոչ, բայց պատկերացնում եմ։ Մեկ անգամ պետք է փորձեք։ Այստեղ բոլոր մանրամասները կան, տեսնում եք, նույնիսկ բահերը եւ այլն, եւ շատ թե հումորի եւ թե այս մանրակրկիտ աշխատանքը այնքան հարգարժան էր, որ չէի կարող անտարբեր անցնել։ Շատ լավ։ Թե արդեն կարծես թե պատրաստ է, գնանք թե խմենք։ Գնանք, սիրով։ Գալստյան, քանի որ խոսեցինք արվեստից, դուք քաղաքականությունից բացի արվեստի հետ կապ ունեք, մշակույթի հետ կապ ունեք, այո։ Ինչպես ստացվեց, որ այդ ոլորտին զուգահեռ նաև քաղաքականությամբ եք զբաղվում։ Գիտեք, ես շատ եմ, միգուցե կրկնեմ, շատ եմ կրկնվում, շարունակ ասելու, որ իմ կյանքը երկու զուգահեռ մայրուղիներից է բաղկացած՝ մշակույթը, գերակայությամբ գրականությունը եւ քաղաքականությունը։ Եվ ինչպես մեկը հավասարապես սիրեր իր զավակներին, ես այդպես սիրում եմ քաղաքականությունը եւ այդպես սիրում եմ մշակույթը։ Իրանք իրար չեն հակասում։ Բացարձակապես ոչ։ Գիտեք, ես այ շարունակ կներեք, այնտեղ էներգետիկան շատ բացասական է, շատ ագրեսիվ նաեւ նոտաներ կան քաղաքականության մեջ, արվեստի մեջ, այլ ոգեշնչում եմ։ Ես ձեզ համաձայն եմ, հատկապես այս վերջին շրջանում իսկապես բացասական էներգիան, ատելության, անհանդուրժողականության, լայն իմաստով սիրո պակասը մեր իրականությունից այնքան է պակասում սերը։
այդ ամենը կա, այդ դառնությունը կա, բայց ես ինքս միշտ ասում եմ, որ ես բարոյական քաղաքականության հետևորդ եմ։ Իդեպ Մորգենթաուն դարասկզբին ցեղասպանության տարիներին Ամերիկայի դեսպաններ Թուրքիայում եւ ինքը այսպես ասեմ, բարոյական քաղաքականության ակունքներում է եւ հիմնադիրներից մեկն է համարում եւ ամբողջ փիլիսոփայությունը բարոյական քաղաքականության տեղավորվում է կարծեմ մեկ արտահայտության մեջ, ամենաարդյունավետ քաղաքականությունը բարոյական քաղաքականությունն է։ Ես որպես մեկը, որը հաստատ համոզում ունի հակառակ մեր օրերի արհավիրքներին եւ աշխարհի քաղաքական զարգացումներին եւ այլն, եւ այդ ամենը հստակորեն պատկերացնելու զուգահեռ ես երբեք չեմ փոխում իմ տեսակետը եւ ես մերժում եմ այն տեսակետը, թե քաղաքականությունը անբարոյականություն է։ Հիմա գրականության անդրադառնանք, շատ չքաղաքականացնենք իրակնօրյա ձևից։ Հիմա եթե թե կարծես, թե թրմովել է։ Այո, խնդրում եմ տվեք ձեր բաժակը։ Վերջապես այդքան գովազդեցինք, հանգեցինք։ Հիմա գրականության հետ կապված, Տիկին Գալստյան, հիմա որ գրքի վրա եք աշխատում։ Շնորհակալ եմ շատ։ Դուք կարող եք մայրիկիս պատրաստած բալի անուշով, բայց ես պիտի նախընտրեի թե բալի անուշը եւ թե ես չէ որ գովազդել եմ իմ պատրաստած շտրուդելը։ Ես այո, ձեր պատրաստած շտրուդելից փորձելու եմ։ Այո, եւ անպայման գնահատելով։ Ես կսպասեմ ձեր գնահատականին։ Վստահ եմ համեղը։ Ամրանը այն պաղպաղակով են նաև ուտում։ Իհարկե։ Իմ ձեզ ես պաղպաղակել ունեմ սառնարանում, որտեղ մայրս պաղպաղակի երկրպագուի տարվա բոլոր եղանակներին։ Հաճախ է ձեզ այցելում։ Այո, այո, այո։ Իսկ դուք։ Գիտեք, ցավոք սրտի իսկապես ժամանակի սղությամբ եմ ապրում։ Դժվար է հասցնելը, բայց շատ հաճախ մայրիկին եմ այստեղ բերում։ Եվ համատեղում ենք այդպես միասին լինելը։ Բայց դուք ինձ գրականության մասին հարց տվեցիք, չէ՞։ Եվ անկեղծանամ եւ ասեմ, երբ որ ես շատ։ Իսկ դուք թե ինչ եք խմում։ Օհ, ինձ էլ լցնեմ, մոռացա։ Իհարկե պետք է խմեմ։ Երբ ես փոքր էի, շատ փոքր, ոչ այնքան շատ փոքր, միգուցե ինչ միջին դասարաններում ես երազանք ունեի, մտածում եմ, որ մեծանամ պիտի գրող դառնամ։ Անկեղծորեն հավատում եմ, որ պիտի ես գրող դառնամ։ Չգիտեմ, միգուցե այդքան միամիտ էի մտածելով, թե գրողը դառնալով է կամ մասնագիտություն է, բայց ինչևէ, ես մնացի գրականության մեջ։ Ինձանից, երբ որ Մաննավանդ, Հեմինգուեյն ու Սարյանին սկսեցի կարդալ, արդեն մի քիչ ավելի հասուն տարիքում բարձրադասարաններում եւ արդեն շփվեցի մեծ գրականությանը, հասկացա, միգուցե իրենց հեղինակությունը ինձ ճնշեց։ Ես փորձեր եի անում գրելու եւ երբ որ Գավաբատային կարդացի, ասացի, չէ, կամ մեր Մաթևոսյանին, ասացի, ավելովա ես թարգման եմ եւ հիմա միգուցե եւ անհամեստությամբ ասեմ, ես ինձ իբրև գրող իրացրեցի թարգմանական գրականության մեջ եւ իհարկե ընթերցողը ավելի լավ կգնահատի, թե թարգմանական իմ թարգմանական փորձառությունը կամ թարգմանական պրոդուկտի գնահատականը իհարկե ընթերցողը կտա, բայց ամեն դեպքում վստահաբար գիտեմ, որ ասպես այդ գրչակությունը լավ բան չի։ Դուք բայց գիտական գրականությամբ զբաղվում եք, ինքներդ գրում եք գիտական հոդվածներ, գրքեր։ Հոդվածներ, իհարկե հոդվածներ գրում եմ, բայց նաև ես գրում եմ հրապարակախոսական շատ հոդվածների հեղինակ եմ, հրապարակախոսություն։ Ես երբեմն ինձ այսպես ես սիրում եմ ինքնահումորը եւ ասում եմ քաղաքական լիրիկայի ժանրում էին, որտեղ երբեմն իմ հոդվածները ինքնախոսությանն են վերածվում եւ իմ շատ ընկերներ ասում են դժվար է զատել որտեղ է գրականության եւ որտեղ է քաղաքականության սահմանը, որովհետեւ դրանք ինձ համար իմ էսեները կամ հոդվածները բարձրաձայնախոսություն են կամ ինքնախոսություն։ Այսինքն գեղարվեստական գրականություն չեք փորձել։ Իհարկե ունեմ, բայց ես չեմ դրանց վրա երբևէ շեշտադրում չի անի, որովհետև ես համոզված եմ, որ ես լավ եմ թարգմանում, կներեք, որ անհամեստ եմ։ Ես լավ թարգմանում, թարգմանական 3 ժողովածուների հեղինակ եմ։ Տարիներ շարունակ ինձ անգլիագիր գրականություններ
աներևակայելի հետապնդում եւ հրապարակում եւ արդեն Հեմինգուեյի եւ Սարոյանի անունները տվեցի, դրանք առաջին հեղինակներն էին, որոնց թարգմանել եմ եւ Գարունում տպագրել առաջին, այսպես գրական քայլերս արեցի Գարունից, բայց վերջին շրջանում եւ երբեւ մեջ չի մտածում, որ ես հանկարծ կարող եմ ասենք թե արցակից անցնել պոեզիային, բայց այնպես ստացվեց, որ ինձ հրապուրեց պոեզիան 20-րդ դարի եւ ռուսական պոեզիան, եւ ես փորձեցի թարգմանել առաջինը ստացվեց, հետո երկրորդը, հետո երրորդը, հետո ես գացի, որ երբեմն իմ ուսանողներին եմ ասում, դու պիտի գրականության մեջ լողաս, ինչպես դելֆին օվկիանոսում այդ ճողփյունը, բարի զգացողությունը, բարի նախադասության երաշխտությունը զգաս, ունենաս եւ կարողանաս հաղորդել, եւ երբ որ ներքին համոզումդ ասում է, որ չէ, մեծ չափածոյում էլ է ստացվում, ես դրանց մի մասը հրապարակել եմ, մի մասը գրական պարբերականներում, բայց հիմա տպագրական փուլում է ռուսական 20-րդ դարի պոեզիայի ժողովածում, սկսում եմ Անդրեյ Բելուց, սիմվոլիզմի հայրերից մեկն է, եւ վերջին հեղինակը Բրոցկին է, տարիքով Բրոցկին է, 18 հեղինակներ են։ Իսկ դուք ինչ եք ընթերցում? Ես ինչ եմ ընթերցում, ձերքի տակ ինչ գիր կա։ Այ այստեղ դուք նկատեցիք, երբ եթե ժամանակ ունենամ, ավելին կընթերցեմ, քան հնարավոր է աշխատանում, եթե ազատ ժամանակ եմ ունենում, անպայման նյութեր եմ պատրաստում, թե ուսանողների հետ ինչ գրականություն պետք է քննարկենք եւ ինչ գրականություն պետք է թարգմանենք, որտեղ էս թարգմանական գրականություն եմ դասավանդում, բայց եթե այստեղ տեսնում եք, կարող եմ ցույց տալ ձեզ, թե առանց այ վերջին անգամ Bookfest, երբ Bookfest-ում էի, Bookfest-ում էին Տեղնոբելյան մրցանակակիրներ շարքից Վիլյամ Գոլդինգի «Ճանճերի տերը» եւ Իշու Գորոյը եմ գնել։ Բայց նրանք դեռ կազմում են, անգամ չեն բացվել։ Իրանք իրենց թողնիցներ են, ժամանակս չի ներում, բայց այս ընթացքում ես Ռազմիկ Դավոյանի «Անտիպները» նվեր ստացա, այ հաճույքով եմ կարդում, եւ նաեւ Ռազմիկ Դավոյանի մենագրությունը Հովհաննես Թումանյանի մեկնությունը։ Գիտեք, ես երբեմն դժվարանում եմ զատել արդյոք Հովհաննես Թումանյանի նամակները, հրապարակախոսությունը, թե պոեզիան նժարեմ եւ որը ավելի գերադասեմ։ Տիկին Գալստյան, ես մի միտք եմ ուզում ընթերցել։ Այո։ Լույսի նման մարտնչողին իսկական կնոջը, ուժեղ ու քնքուշ բնավորությամբ։ Ինչպես ստացվեց, որ որտեղ ցեք բերել։ Ինչպես ստացվեց, որ Պաուլ Կուելյոն այս տողերը ձեզ նվիրեց։ Բրազիլիացի հայտնի գրողի հետ հանդիպումը։ Հանդիպումը շատ հրապարակային էր, 2005 թվականին ես երկար ժամանակ եղել եմ համազգային հայ կրթական ու մշակութային հիմնադրամի նախագահ։ Եվ 2005-ին Հայաստան հրավիրեցինք Կուելյոին, Ալքիմիկոսի թարգմանության շնորհանդեսի շրջանակներում, դե բնականաբար 10 օր շարունակ ամեն վայրկյան նրա հետ էի, շատ հետաքրքիր փորձառություններ, յուրօրինակ կերպար։ Իսկ այս միտքը ինչպես ծնվեց? Գիտեք, ես կարող եմ ուրիշ ցույց տալ այդ գիրքը, դա իր գիրքի մակագրությունն էր, The Warrior of the Light, Լուսի Մարտնչող, ինքը ունի այդ վիպակը, ամբողջ այդ ընթացքում 10 օր Հայաստանում էր, բոլորին գրքեր էր մակագրում, էր նվիրում, էր, եւ ես ընդհանրապես ասում եի, լավ, ես անհարմար եմ ասում ասել, որ պիտի ուզենամ քո մակագրության գիրք ունենալ, եւ 10 օր լռեցի, բայց իմ գործը նվիրումը, այսպես կարծում եմ, շատ լավ անելով, ուզում էի, ինչ է նպատակս, ուզում էի Հայաստանը բացել Կուելյոյին, որովհետեւ Կուելյոն աշխարհի այսպես ամենաընթերցվող եւ ամենաբեսսելերական ժամանակակից բառով ասեմ, եւ նա անկյուններ էր վարում մի քանի պարբերականներում, ես պարզապես ուզում եմ, որ ինքը Հայաստանի մասին կարևոր բաներ ասեր, եւ վերջին վարկյանին եւ իրեն պիտի արդեն օթակայանում ճանապարհում եմ իր եւ իր ամբողջ խմբին, ասում եմ, սա սենց էլ ինձ գիրք չնվրեց, դե լավ Կուելյոն, դու չփոշմանես, բայց փայփայում էին միտքը, որ հաստատ Հայաստանի մասին մի բան պիտի գրի, եւ դա թարգմանչած տոնի օրերին էր, մեկ տեսնեմ պայուսակից հանեց գիրքը, որ ես չգիտեմ, որ իր մոտ ունի, The Warrior of the Light, եւ այդ մակագրությունը այդտեղ խոսքով ունեցա։ Տիկին Գալստյան, որտեղից եկավ գրականության ստեղծագործելու գույների նկատմամբ այս տերը, արդյոք մանկության հետ կապ ունի? Գիտեք, մենք բոլորս մեր մանկությունից են գալիս, մեր կոմպլեքսներից մինչև մեր տաղանդների բացումը,
բնականաբար այն միջավայրը, որտեղ ես մեծացել եմ, իմ ծնողները, այն արժեքները, որով ուղեկցվել է իմ ընտանիքը, մեր մեծ ընտանիքը, ես շատ սերտ հարազատությամբ եմ ապրել իմ մայրական մեծ ընտանիքի հետ եւ իմ մանկության լուրջ մի ժամանակահատված անցել եմ մեր մայրենի գյուղում, Սասունցիական միջավայրում եւ աշնակում։ Այո, եւ հայրենիքը պաշտելու, սիրելու, նվիրվելու, այդ արմատի գիտակցումը, ի վերջո հենց այնպես չի, որ Սասունցի Դավիթ էպոսի նախաստեղծները սասունցիներն են, այդ էպիկական մտածողության տեր, գիտեք, մեր բանահյուսությունն ասա հայ բանահյուսության մի ահռելի ժառանգություն այսպես սասունցիների ներդրումն է։ Եվ այդ քեղավես, գիտեք, մտածում ես, թե Սասնու լեռներում, Սասնու աշխարհում, չէ՞, բայց հետաքրքիր խաղիկները, որ բացում ես, այնպեսի պոետական արկայծումներ կա, որ զարմանում ես, ասում ես, ո՞նց, էլի մեր բանահյուսության մեջ ես ինչ միջնադարյան պոեզիային կամ քուչակին համարժեք պատկերներ ես տեսնում։ Եվ վստահաբար, հետո իմ զարմիկները տաղանդավոր իմ համար եւ կարծում եմ համայնության համար շատ հայտնի արձակագիրներ են Վրեժե Իսրայելյան եւ Ռոլանդ Շարունյան, որոնք իմ զարմիկներն են, եւ ես փոքր էի նրանք բնականաբար ինձանից տարիքով շատ մեծ, ես միշտ ակնածանք եմ ունեցել գրիչով, թղթով ապրող մարդու նկատմամբ։ Հիմա Տիկին Գալստյան, այսքան գեղեցիկ նկարագրում եք գրականությունը, արվեստը, թարգմանչական գործի նկատմամբ սերը, դուք որ նայում եք, չեք փոշմանում, որ արդեն այսքան ժամանակ, կլինի 3 տասնամյակ, դուք քաղաքականության մեջ եք։ Ոչ, հիմա արդեն երկրորդ շրջան ազգային ժողովում եք։ Ես, գիտեք, ես կարծում եմ, ես իմ ազգային ժողովում իմ ներկայությունը արդյունավոր եմ համարում։ Իհարկե, ես դա ես չի պիտի ասեմ, բայց նախորդ 4-րդ գումարում, 5-րդ գումարումում ես 18 նախագծերի հեղինակ եմ եղել։ 18 նախագծեր, որոնք դարձել են օրենքներ եւ ընդունվել են, եւ դրանք վերաբերել են մշակութային ժառանգությանը, վերաբերել են կրթությանը, լեզվին եւ ազգային ժողովում եւ օրենսդիր դաշտում ահռելի աշխատանք կատարելու հենց հոգեվոր անվտանգության ոլորտում, եւ եթե մշակույթի օրենսդրական հիմքերը չստեղծես պաշտպանության, մշակութային ժառանգության, այսօր մեր առաջնահերթություններից կարևորագույնը, որովհետեւ մենք հաղթահարենք այս նահանջները, աղետը, անվտանգային աներևակայելի սպառնալիքները, ես կարևորում եմ այդ հոգևոր անվտանգությունը, եւ առանց կրթության եւ մշակույթի անկարելի է։ Բայց մեր քաղաքացիները, պատգամավորներին, քաղաքական գործիչներին այդպես էլ չեն ընկալում, միանշանակ չեն ընկալում, չեն ընկալում, որ մի գուցե նա եկել է մշակույթով զբաղվելու։ Վատ է դա։ Չեք նեղում ձեր հասցեին քննադատությունից, վատ խոսքերից։ Ճիշտ ասած, նայեք, նախորդ շրջանում ես, Արտյոմ Մինասյանը եւ Արան Նրանյանը, որոնք ինձ հետ պատգամավորներ են մեր խմբակցությունից, դաշնակցության խմբակցությունից, մենք 10 լավագույն պատգամավորներն էինք, պատգամավորների ցանկում էինք, 3-ը դաշնակցության խմբակցությունից։ Ո՞վ էր գնահատողը։ Պարլամենտ մոնիտորինգը, ոչ տեղական կազմակերպություն, եւ այդ ցուցանիշը կամ վարկանիշը ձևավորվել էր հանրային ակտիվությամբ, ելույթների եւ օրենսդրական նախաձեռնությունների եւ հանրային վերաբերմունքով նաեւ։ Ես բացարձակապես ջերմությունից բացի, անկեղծ եմ ասում, այդ տարիներին ջերմությունից բացի որևէ հանրային այլ գնահատականի չեմ արժանացել, եւ մենք եղել ենք ընդդիմադիր եւ խորհրդարանում իշխող քաղաքական ուժը ներկայացված եղել, բայց մեր մեջ եղել է հրաշալի երկխոսություն, ընկերություն, եւ Հայաստանի սահմանը հատելուն պես մենք ունեցել ենք մեկ շահ, Հայաստանի պետական շահը։ Ցավոք, ծերտի այսօր, երբ որ ես խոսեցի, ես փորձում եմ անդադ մեղմ չքաղաքականացնել, բայց չքաղաքականացնել, որքան էլ չքաղաքականացնեմ, ես չեմ կարող դառնություն չապրել մեր հասարակության մեջ այս արժեքային էլի մշակութային բաներից ենք խոսում, արժեքային այն դեգրադացիայից, որի մեջ հասարակությունն է եւ հայհոյախոսությունը եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ շատ պատգամավորներ անելիք ունեն մեր հասարակության բարյակիվանական մտնոլորդը առողջացնելու, եւ դա մշակութային քաղաքականության ճանապարհով, կրթության ճանապարհով, անհատական օրինակով, եւ ձեր հաղորդում այդ շարքին են մեզ դասում, եւ
կներեք, բացառիկ կարևոր ծանրաբեռնված օրեր այսօր մեր հիմա ընթանում է մեր կարևոր ժողովներից մեկը, բայց ես կարծում եմ, որ նա մեր հասարակությունը պիտի տեսնի, որ պատգամավորը մենակ համերով մանեկողը չի, ինչպեսի կարծրատիպեր ստեղծվել են, պատգամավորը գիրք է գրում եւ գիրք է կարդում, պատգամավորը նաեւ մանկավարժական եւ գիտական գործունեությամբ է զբաղվում, այդ նշաձողեր պիտի սահմանեն հասարակության մեջ եւ զանգվածային լրատվության դերը այստեղ բացառիկ։ Մենք էլ շնորհակալ ենք, որ դուք մեզ ընդունել եք այսօր։ Սիրով։ Տիկին Կալեստյան, դուք որպես պատգամավոր աչքի եք ընկնում այսպես վառ զարդերով, խոշոր զարդերով, կարմիրի երանգները պարունակող, դա ձեր կերպարին հատուկ է։ Գիտեք, եթե այդքան նկատել եք, դուք պիտի նկատեք, որ այդ զարդերը սովորական զարդեր չէին, ես դրանք հայկական արծաթագործների հրաշալի աշխատանքներ են, ես նույնիսկ ունեմ 18-րդ դարի հայկական արծաթե գոտի, ես ունեմ վզնոց, հայկական վզնոց, որը դարձյալ որքան պեղում եմ հասկանում, համեմատում եմ հասկանում, որ դա 19-րդ դարի արծաթե վզնոց է, ճարմանդներ ունեմ, արխալուղի ճարմանդներ, որը հետո հասկացել եմ, որ դրանք վրացահայ տարազի էլեմենտներ են, ես այդ ամենը նախ ժառանգել եմ մայրիկիցս, որ ես շատ բան եմ մայրիկիցս ժառանգել, աշխարհի նկատմամբ էսթետիկ հայացքը, որից է գալիս, եւ ճիշտ է, դուք նկատեցիք, որ ես զարդերի նկատմամբ սեր ունեմ, և որն է ամենասիրելին։ Ամենասիրելին թերևս այն քամարն է, որը ես գրեթե բոլոր հագուստների հետ հաջողացնում եմ այնպես գործածել, որ շատ էկլեկտիկ չլինի, և գիտեք, այնպես է էներգետիկա կա դրանց մեջ, ժառանգություն, պատմություն, մտածում ես, տեսնես ովքեր են կրել, ինչ վսեմա շոկտիկ նայք են այն կրել, և ես այն ամենը, ինչ ես խոնարհում ունեմ այն ամենի նկատմամբ, ինչը մեր հայկականն է, ինչը մշակութային է, ինչը իր մեջ արարում ունի։ Բայց դուք չհամտեսեցիք։ Ես մի փոքր փորձեցի, շատ համեղ էր։ Ես ուզում եմ, որ եթերից էլ իմանամ, որ ինչ համ չէ, իրոք համեղ է, Տիկին Գալստյան, չեմ չափազանցնում։ Ինչ ծրագրեր կան առաջիկայի համար, ձեզ համար, աշխատանքի ինչ է վերաբերվում հարցը։ Ինձ համար, գիտեք, ես անդադ գիտեմ, որ սա քաղաքական հաղորդում չի, ես ուզում եմ ժամանակ գտնել, ես Չեքի Հովանես Չեքիջյանի հետ երկար ժամանակ բարեկամություն էի անում, և երբ որ տենց խոսում ենք, քննարկում էինք, մայստրոն ասում էր, կյանքը սիրուն ապրելու մասին է, կյանքը գեղեցիկ ապրելու մասին է, ես միհարկե ուզում եմ հավատալ, որ ես մեր բոլոր փորձանքները, դառնությունները պիտի փորձենք հաղթահարել և արժևորել մեր կյանքը, արժևորելու, սիրուն ապրելու, խաղաղ և հաշտ ապրելու։ Իհարկե նորից պիտի ասեմ քաղաքականության մասին, մշակութային մի քանի նախաձեռնություններ ունեմ, ուզում եմ անպայման այդ նախաձեռնությունները իրացնել, մշակութային մեկենասությանն է մեկը վերաբերում, լեզվի մասին օրենքին, տեսեք, շատ էլ քաղաքական բաներ չեն, հոգևոր ոլորտից են, ժամանակ գտնել, կարդալ այն, ինչ որ չեմ կարդացել և նորից թարգմանել, ես գրեթե 2 տարի այնպեսի հոգեվիճակ ունեմ, որ ես չեմ կարողանում մոտենալ գրական ստեղծագործական կյանքին, և կարծում եմ շատ-շատերը, ես մի քիչ ներքին խաղաղություն եմ հիմա փնտրում, և կարծում եմ մեր հասարակությունն եմ փնտրում, և գտնել ժամանակ մի փոքր նորից վերադառնալ թարգմանական գրականություն, մի փոքր հանգստանալ և ներքին լույս ունեցող մարդկանց հետ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, Տիկին Գալստյան, մեզ այսօր ընդունելու համար, ձեզ արդյունավետ ու հաճելի հանգստյան օր եմ ցանկանում։ Շնորհակալություն։ Առաջին եթերում չքաղաքականացնելն էր, մենք հյուրընկալվել էինք ազգային ժողովի պատգամավոր Լիլիթ Գալստյանին, կհանդիպենք հաջորդ շաբաթ։